Շաբաթվա անցուդարձից ամենակարևորն ու հետաքրքիրն առանձնացրել է Վանաձորյան օրերի ստեղծագործական խումբը։ Բարև ձեզ։ Արդեն որերորդ շաբաթն է անդրադառնում են քաղաքի վթարային շենքերի խնդիրներին, պարզում բնակիչների ապրելու պայմաններն ու շենքերի վտանգավորության աստիճանը։ Այս ընթացքում հասցրել ենք տեսնել և բարվոք, և սոսկալի վիճակի շենքեր։ Որոշ շենքեր գրեթե ամայացած են, որոշներում էլ բնակիչները միավորվել են իրենց ուժերով և, այսպես ասած, ձեռքը վերցրել իրավիճակի տնօրինումը։ 1972-ին շահագործման հանձնված շինարարների փողոց թիվ 7 շենքը Վանաձորի 84 վթարայիններից մեկն է։ Քաղաքապետարանի տրամադրած տեղեկատվության համաձայն այն ունի վթարայնության 3-րդի միջին աստիճան։ Թեև արտաքուշ շենքի պատերից մի քանի քարբացակայում է, սակայն լուրջ խնդիրներ այստեղ չկան։ Համենայն դեպս բնակիչները չցանկացան դրանց մասին բարձրաձայնել։ Նույն փողոցի թիվ 15 շենքում խնդիրների տարբերություն հաղորդի շատ կան։ Այս շենքը ևս վթարայնության նույն կարգն ունի։ Բնակիչներից ոմանք իրենց միջոցներով նորոգել են իրենց տարածքը, իսկ նրանք, ովքեր հնարավորություն ունեն, շարունակում են լուրում մուշտանել իրենց բեռը։ Ամիսներ առաջ 4-րդ հարկի բնակչուհիներից մեկի ահազանգով նկարահանումներ էին իրականացրել վերին հարկերում։ Այստեղ տեսարանը ավելի քան զարհուրելի էր։ Անձրևներից ու ձնից խարխլված տանիքի տակ 5-րդ հարկում տարաների ու պոլիեթիլենե դոբրակների տակ կոտրտված սալեր էին։ Այն ժամանակ, երբ դրանք պետք է առաստաղը պահեին, մյուսներն էլ պատերը։ Ի վերջո հատակին շարած հնամաշ հագուստն էլ կաթոցքներից, կամ ավելի ճիշտ կլինի ասել, հեղեղներից չեն փրկում ներքևի հարկերի բնակիչներին։ Այստեղ նաև կոյուղագծերն էին վթարված։ Իրավիճակը չի փոխվել, ուստի 5-րդ հարկի տները մեծ մասամբ բնակեցված չեն։ Բնակիչները, սակայն, վախենում են իրենց խնդիրների մասին բարձրաձայնել, ասում են, թե իբր լավ պայմաններում ենք ապրում, դրանից էլ կզրկվենք։ Իսկ ինչպես պետք է համապատասխան կառույցներն իմանան և արձագանքեն, եթե համարձակ չեք բարձրաձայնում։ Ի վերջո, ձեր խնդիրների մասին է խոսվում, հարգելի հեռուստադիտողներ։ Շինարարների փողոցի 17 շենքում խնդիրներ ևս կան, հիմնականը տանիքի նորոգման հարցն է։ Շքամուտքերի բարեկարգման կարիքը, ջրհորդանների հնամաշ վիճակն էլ իր հետքն է թողնում առաջինից 3-րդ հարկերի բնակարանների պատերի վրա։ Վերջերս կոսմետիկ նորոգում իրականացրած տան պատերն արդեն բորբոսնում էին։ Հիմնականում, որ վերցնենք, ընդ տանիք չկա, մի երկու հոգի իրենց ուժերով ժեշտից, թիթեղից արել են, բայց մի փոքր մասա դա։ Տանիքի մի կողմ իջել արդեն, թեթևակի համար 7-8 սանտ իջել է դեպի այն կողմի վրա։ Եթե համեմատական տանելու լինենք վթարայնության նույն 3-րդ կարգի շենքերի հետ, կնկատենք, որ այստեղ խնդիրների թիվն այնքան էլ շատ չէ։ Դրա պատճառը բնակիչների համախմբվածությունն է։ Խնդիրները լուծում են միասին ու այլևս հույսը չեն դնում համատիրության վրա։ Մեկ տարի առաջ մեկ խոսքի գալով դուրս եկան համատիրության կազմից և որոշեցին իրենց խնդիրներին անձամբ լուծում տալ։ Գնացել ենք, դիմել ենք, ասել են՝ վաղը կգանք, մյուս օրը կգանք։ Հիմնական բան չի լուծվի։ Տանիքում կարող է պատահի, ասենք, 1000-ից 1 մի 2 շիֆեր տեղադրել են։ Այդ էլ ասենք, շուտվա բան են պատմում, ասենք մի 10-15 տարի առաջվա բան էլի։ Դե մեկ էլ, որ մեր տանիքը շատ չափից դուրս լավ չի, ստիպված դուրս եկանք համատիրի բան, մեր համար առանձին համատիրություն ենք ստեղծի, հունիսի 1-ից, ու լավ է, փառք Աստծո։ Այս ամռան համար շատ ծրագրեր են նախատեսել, սակայն մինչ օրս հասցրել են մասամբ բարեկարգել շենքի բակն ու խաղահրապարակը։ Լրացուցիչ օգնություն իհարկե չէր խանգարի, նշում են։ Խնդիրներից առանց լուծման է մնացել աղբարկղերի հարցը։ 3 աղբարկղերից 2-ը բարվոք վիճակում է, իսկ 3-րդի պատերը չկան։ Ստացվում է եղած թե չեղած, միևնույնն է։ Աղբահանության ընթացքից շատ չեն բողոքում, խնդրում են միայն փոխարինել աղբարկղը։ Մեր շենք ամենամաքուր շենքերից է, եթե ձեզ ասեմ, որ ամառը մարդը ծմերն էր, մենք ոչ բավարար ծուն չենք ունենում։ Միշտ մաքուր, համախմբված շենք է։ Այդ արկղի համար քանի անգամ դիմել ենք, մասիսնել ասի, չեն բերում 3-րդ արկղ դնել, որ 3 հատ դնել, որ աղբը չթափի։ Սենց ասած արկղը կա, կողքերը չկա։ Հերմինե Յավերյան, Արայն Ավակյան, Վանաձորյան օրեր։ Վթարայինների խնդիրներն արձագանք են գտել նաև տեղական իշխանությունների կողմից։ Շփաթասկզբի խորհրդակցության ընթացքում քաղաքապետ Սամվել Դարփինյանը ճարտարապետության բաժնի պետին հանձնարարել է լրացուցիչ ուսումնասիրությունները իրականացնել վերահիշյալ շենքերում և արդյունքներն ուղարկել վերինատյաններին։ Թե նախարարություններում ու կառավարությունում ինչպես կպատասխանեն, կարելի է միայն ենթադրել, սակայն քաղաքի իշխանությունները հույս ունեն տարեկան 2 շենքի նորոգման հարց լուծել։ Խորհրդակցության մարամասներն առաջարկվող տեսանյութում են։ Վանաձորի վթարային շենքերի խնդիրների բարձրաձայնումը ստանում է իր առաջին դրական արձագանքները։ Փետրվարի 22-ի աշխատանքային խորհրդակցության ընթացքում Սամվել Դարփինյանը ճարտարապետության բաժնի ղեկավարին հանձնարարեց բազմակողմանի հետազոտություն իրականացնել վթարային շենքերի իրավիճակի վերաբերյալ և նորոգումների ծրագիր առաջարկել։ Կդերեն դու ռուսան տանի, մենք վերանորոգ ենք, շքամուտքերը վերանորոգ ենք, մնացած բաժանենք բնակիչներին, այն դոմիկը քնող մարդկանց, դոմիկում ապրող մարդկանցից, ոչ, ասենք, վերջնագշարկված աշխատանքները կատարած բնակարանից շատ լավ տեղ դնում և տակ դնում։
Ժողովրդին այդ տնակներից անեք եկի տանիք իրանց բնակարանները, մնացած աշխատանքներն իստեղում այլան կկատարել։ Մեր ծանուզերները նորմալ վիճակի վերեն, կոմունիկացիաները նորմալ վիճակի վերեն, տանիքները շքամուտքերը վերանորոգեք, դուր լուսամուտը տեղադրեք, միջնորդները կարգի բերեք, մնացած իրանքնան կոսմեցի վերանորոգումներ կանենք ապրեն, էլի, մերք է դեշում։ Քաղաքապետը նաև հավելեց, կառավարությունն էլ շատ միջոցներ չունի, այնպես որ մեծակնկալիքներ ունենալ պետք չէ տարեկան երկու շենքի վերանորոգումն ու 10 կիլոմետր ճանապարհի հիմնանորոգումը բավական են տարիներ անց այս խնդիրներից վերջնականապես ազատվելու համար։ Նշենք, որ նախատեսվում է այս տարի ասֆալտապատման աշխատանքներ իրականացնել մի շարք փողոցներում, այդ թվում Նարեկացի և Բաղրամյան փողոցների տարածքում։ Ասֆալտբետոնի ծածկը վերջին անգամ կատարվել է Երևի սրանից 30-35 տարի առաջ։ Են քարքոսային նորոգումներ են արել, որ մայր ասֆալտը էլ չի երևում այդ փողոցի վրա։ Նույնը Աղայան փողոցը, նույնը Ներսիսյան փողոցը, բարեկամ, գոնե 10 կիլոմետր կապիտալ ասֆալտ բետոնյա ծածկը պետք կառուցել, որ գոնե 20 տարվա ընթացքում քաղաքի փողոցները տեսքի։ Ինչ վերաբերում է քաղաքի քանդվող կամուրջների նորոգմանը, քաղաքապետը հանձնարարեց իրավիճակի նկարագրությամբ և միջոցների խնդրանքով գրություններ ուղարկել տարածքային կառավարման արտակարգ իրավիճակների նախարարին և Հայաստանի Հանրապետության կառավարություն։ Աշխատանքները պետք է իրականացվեն հրատապ, մինչ գետերի վարարումը։ Կամուրջների և էստակադաների հարցը պարտադիր նկարվել։ Ուրեմն գործարանային փողոցանով 3 կամուրջներն են, որոնք ուղղակի արդեն վթարային են։ Դարպաս գյուղ գնացող ճանապարհը արդեն եսը գետնակշել բարել, հիմա էլ ես գետերի վարարումները որոնները դեռ աշխատանք կատարել հնարավոր չի լինի։ Խորհրդակցության ընթացքում քննարկվեցին քաղաքի աղբահանությանը և սանիտարական մաքրությանը վերաբերող խնդիրները։ Քաղաքապետ Սամվել Դարփինյանը դժգոհություն հայտնեց կոմունալ բաժնի այս շփաթվա աշխատանքների որակից, մինչև չորեքշաբթի ժամանակ հատկացրեց դրությունները վերացնելու համար, մատնանշելով հատկապես Վարդանանց, Տերյան և Բաղրամյան փողոցների միավորման կետում աղբահանության կազմակերպման խնդիրները։ Այսօր գնացեք ձեր աշխատանքները կատարեք, չորեքշաբթի օրը Սուրբանի նայեք, ներք որտեղ ապարկետների կողքերը երկտոգերան ապասանդություն է։ Հաշվի առնելով ձմռան տևողությունը մեր տարածաշրջանում, քաղաքապետը հորդորեց նաև ձմեռային պաշտպանության համար ձեռք բերել ևս մի քանի տոննա աղու ավազ։ Իսկ հանձնարարական եղավ քաղաքը մաքրել պոլիեթիլենային տոպրակներից ու թղթի մնացորդներից, մաքրել ճանապարհների եզրակարերն ու վերջում փողոցներում կույտեր չթողնել։ Խորհրդակցության ընթացքում խոսվեց նաև վերջին օրերին քամու հետևանքով քաղաքին հասցված վնասների մասին, ոլորտի պատասխանատուներն էլ թվեցին կատարած վերականգնողական աշխատանքները։ Խոսվեց փողոցային առևտրի, եկամուտների հավաքագրման, ինչպես նաև ներդրվող նոր մեծ և փոքր չափերի աղբարքների, տեղադրվելիք ճանապարհային նշանների և նշագծվելիք ճանապարհների առաջարկի մասին։ Բաժնի պետերին դրվեցին նաև հանձնարարականներ։ Հերմինե Յավրյան, Արեն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Լոռու մարզի մի շարք համայնքներում, այդ թվում նաև մարզկենտրոն Վանաձորում, պատվաստվում են պոլիոմելիտի դեմ։ Ինչ է իրենից ներկայացնում պոլիոմելիտը, ովքեր և ինչու են պատվաստվում։ Հաջորդիվ։ Պոլիոմելիտն ինֆեկցիոն հիվանդություն է, որով հիվանդանում են ցանկացած տարիքում, սակայն ավելի հաճախ ախտահարվում են մինչև 3 տարեկան երեխաները։ Սովորաբար վիրուսն օրգանիզմ է թափանցում բերանի միջոցով, արագ բազմանում օրգանիզմում և ախտահարում նյարդային համակարգը, առաջացնելով մկանների կաթված, այն է մկանային թուլություն։ Նյարդային բջիջներն այլևս չեն վերականգնվում, ուստի չի վերականգնվում նաև վնասված մկանների ֆունկցիան։ Վանաձորի 4-րդ և 2-րդ պոլիկլինիկաներում, ինչպես նաև մարզի Ջրաշեն, Աղթալա, Ճոճկան, Թումանյան, Արևածագ, Արևաշող, Աքորի և Գյուլագարակ համայնքներում սկսվել են պոլիոմելիտի դեմ պատվաստումները։ Դրանք կանխարգելիչ նպատակ են հետապնդում, քանի որ առողջապահության համաշխարհային կազմակերպության կողմից 2002 թվականից Հայաստանը ճանաչվել է պոլիոմելիտից զերծ տարածք։ Այդ օրից մինչ օրս հանրապետությունում պոլիոմելիտ հիվանդության դեպքեր չեն գրանցվել, այնպես որ խուճապի կարիք չկա, նշեց հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի Լոռու մասնաճյուղի տնօրեն Անժելա Հովանիսյանը։ Բոլոր երեխաներին, 2-6 տարեկաններին հանրապետությունով մենք նորից կատարում ենք պատվաստում ավելի ապահով լինելու համար։ Ազգային կենտրոնի Լոռու մասնաճյուղի տնօրենը նաև հավելեց, որ պոլիկլինիկաներում խնդիրներ չեն առաջացել, պատվաստումը կատարվում է սահմանված կարգով և ժամանակացույցի համաձայն։ Պատվաստումները կատարվում են 2-6 տարեկան երեխաների մոտ և դա կոչվում է մաքրում, որովհետև մեր հանրապետությունում պոլիոմելիտից ազատ տարածք է համարվել։
Մինչ օրս ամբողջ մարզում պատվաստումներ անցել է ավելի քան 2000-2-6 տարեկան երեխա։ Գործընթացը կշարունակվի մինչև մարտի 5-ը։ Հերմինե Յավերյան, Արայն Ավագյան, Վանաձորյան օրեր։ Անվաճ մուշկներով շոու Վանաձորում առաջին անգամ մարզկենտրոնում ադրենալինի մեծ չափաբաժին, հետաքրքիր լուծումներ եւ իհարկե բարձր տրամադրություն։ Փետրվարի 25-ին Վանաձորում առաջին անգամ տեղի ունեցավ անվաճ մուշկներով շոու, երիտասարդ անվաճ մուշկավարները իրենց հմտությունները ցուցադրեցին վանաձորցիներին։ Շոուն իրականացվում էր Վանաձորի քաղաքապետարանի եւ GG-ի աջակցությամբ։ Arm Rollers խումբը արդեն երկար ժամանակ է, ինչ զբաղվում է անվաճ մուշկներով, խմբի անդամներն արդեն հասցրել են իրենց էքստրեմալ ունակությունները ցուցադրել Երևանում, իսկ հավանաձորցիների դատին հանձնեցին իրենց ամենահաջողված եւ վտանգավոր հնարքները։ Վնասվածքներից սակայն խուսափել չհաջողվեց։ Շոուն վանաձորցիների կողմից լավ ընդունվեց, ուստի կանխատեսվում է, որ անվաճ մուշկավարների հաջորդ ցուցադրությունը չի ուժանա։ Հերմինե Յավերյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Մարզական անցուդարձից Վանաձորում տեղի է ունեցել թենիսի քաղաքային առաջնություն։ Այժմ հաղթողները պատրաստվում են Հայաստանի առաջնությանը։ Առաջնության մասնակիցները հաջորդիվ։ Փետրվարի 26-ին և 27-ին կայանալիք Հայաստանի առաջնության ընթարաջ մարզկենտրոնում տեղի ունեցավ Վանաձոր քաղաքի թենիսի առաջնություն։ Առաջնությանը մասնակցում էին աշխատանքային ռեզերվների Տարոն և Ալբերտ Ազարյանի անվան համալիր մարզադպրոցների սաները։ 28 պատանիներից և 16 աղջիկներից Հայաստանի առաջնության 32 լավագույնների թվում մեր թենիսիստներից կներկայանա 7 պատանի և 4 աղջիկ։ Քաղաքի եզրափակիչ առաջնության ընթացքից թե գլխավոր մարզիչը և թե քաղաքապետարանի սպորտի բաժնի պետը գոհ էին։ Մեր պատանի թենիսիստներից ուրեմն առանձնանում են մի քարյակ, որոնք արդեն իրոք հարաբերական առաջնություններում իրենց անունը հնչեցնում են։ Եվ աղջիկների մեջ ունենք լավագույնները, որոնք սպասելիքներ ունենք, որ հարաբերական առաջնությունից կվերադառնան մեդալներով, նույնիսկ հաղթանակած։ Ասեմ, որ պատրաստվածությունը լավ մակարդակի վրա, ուղղակի հույսով էինք, որ ավելի շատ մասնակիցներ հայտ կներկայացնեն, սակայն ընդհանուր մասնակիցների թիվը այսօր մոտ 45-ն է։ Սակավ մասնակցության հիմնական պատճառը մարզադպրոցներում պայմանների բացակայությունն է, առաջնություններն էլ անց են կացվում Արվեստի քոլեջի հարմարեցված մարզադահլիճում։ Խնդիրն իհարկե արդիականն է, նշեց Գևորգ Մացակյանը, և թենիսի և ֆուտբոլի ձմեռային մարզումների համար նախատեսված մարզադահլիճների կառուցումը և ծանրամարտի մարզադպրոցի վերականգնումը առաջնային խնդիրների շարքում են։ Ես որպես ավագ մարզիչ ինձ համար ցանկալի է, որ ասենց միշտ մրցումներ լինի, էլի այ մասին կոմիտեն պարոն Մացակյանը շատ լավ նվերներով միջոցառում անցկացնում ամեն ինչով, էլի գոհ եմ ես քաղաքապետարանից էլ, մեր մարզադպրոցից էլ և իմ երեխեքից էլ։ Այս հատուկ գավաթ են բերել, այս հաղը շատ հետաքրքիր է։ Երկուսն էլ իմ աշակերտներն, Մարտխասյան Գագուն արդեն 40-ին մոտիկ հին հաղացող է, նա էլ 12 տարեկան պատանիակ, քաղաքի չեմպիոն, հանրապետության չեմպիոն և մինի կատետներում և կատետներում ու Եվրոպա անդադը Եվրոպայի մասնակից է մրցումների։ Հիմա մրցումները շատ հաջող անցնում, այսինքն լավ, բոլոր խաղացողները լավ տրամադրություն են, բոլորներ ուզում են խաղթեն, հաղթեն։ Պայքարի մասին ինքը պատանի է, բայց շատ լավ է խաղում, քանի որ Բայձեսյան հաղթեցի, իմ հաղթած գավաթը վիրեցի իրան, որպես պատանի լավ խաղացող, որ հետագայում ավելի ոգևորված խաղա։ Դե ավելի ուժեղացա, այդ գավաթն է ոգևորեց։
Վերադառնալով առաջնության արդյունքներին, նշենք, որ աղջիկների առաջնության առաջին տեղը զբաղեցրեց Միլենա Ասոյանը, երկրորդը Մարիամ Ասոյանը, իսկ երրորդը Աստղիկ Քոչարյանը։ Տղաների մրցապայքարում առաջին տեղը գրավեց Գագիկ Մալխասյանը, երկրորդը Էրիկ Կոստանյանը, իսկ երրորդը Ավետ Վասիլյանը։ Զուգապայքարներում աղջիկներից առաջինը Մարիամ Ստեփանյանն Աստղիկ Քոչարյան զույգներ, տղաներից Դավիթ Նահապետյան, Էրիկ Կոստանյան զույգը։ Հերմինե Յավերյան, Մհերտադևոսյան, Վանաձորյան օրեր։ Շառնակելով մարզական թեման, ներկայացնեմ սպորտի բաժնի տարածած հայտարարությունը հսույն թվականի մարտի 5-ից 12-ը Վանաձորի Ալբերտ Ազարյանի անվան կենտրոն համալիր մարզադպրոցի խաղադահլիճում հասցե Մխիթար հերացու 41 անցեկացվելու Վանաձոր քաղաքի միջև 16 տարեկան պատանիների ֆուտզալի մինիֆուտբոլի գավաթի խաղարկություն։ Գավաթի խաղարկությունը կարող են մասնակցել Վանաձոր քաղաքի միջև 16 տարին լրացած ֆուտբոլիստներով համալրված ցանկացած թիմեր, որոնք ունենան համապատասխան խաղահագուստ և ռեդինե խաղակոշիկներ, կկատարեն կանոնակարգի պահանջները և կհայտավորվեն որևէ կազմակերպության անունից։ Տեղեկությունների համար կարող եք դիմել Վանաձորի քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի և սպորտի բաժին 403 սենյակ կամ զանգահարել 410-00-411-00 հեռախոսահամարներով։ Հայրենիքի պաշտպանի կամ խորհրդային բանակում ծառայած տղամարդկանց օր, որն է փետրվարի 23-ի տոնի նախապատմությունը, որը հայկական տոնացուցից դուրս գալուց հետո արդյոք նշվում է այն մեզանում։ Պետրվարյան հեղափոխությունից հետո ռուսական կարմիր բանակի ձևավորման հրամանագիրը ստորագրվեց 1918-ի հունվարի 28-ին Լենինի կողմից։ Բանակը պետք է հավաքագրվեր կամավորական հիմունքներով և աներկբայորեն ենթարկվեր խորհրդային իշխանությանը։ 1918 փետրվարի 21 սոցիալիստական հայրենիքը վտանգի մեջ է։ Առաջնորդի դեկրետ կոչը համախմբեց հազարավոր կամավորականների, որոնք համալրեցին խաղաղ պայմանագրի կետերը խախտած ավստրո-գերմանական զորքերի դեմ պայքարող կարմիր բանակի շարքերը։ Մոսկվայում, Պետերբուրգում և Կևրի այլ քաղաքներում տեղի ունեցան զանգվածային ցույցեր, որոնցում աշխատավորությունը կոչ էր անում ոտքի կանգնել ի պաշտպանություն սոցիալիստական հայրենիքի։ Մասսայական զորագրումների թիվնից գագաթնագետին հասավ փետրվարի 23-ին, երբ սկսվեց բանակի զորամասերի և ջոկատների կազմակերպումը և կարմիր բանակն առաջին հակահարվածը հասցրեց նախահարձակ նշնամուն։ Կարմիր գվարդիականները Պսկովում և Նարվայում ճակատամարտի մտանկ այս սերական Գերմանիայի կանոնավոր զորքերի հետ և հետմղեցին 5 օրվա ընթացքում շուտ 230 կիլոմետր առաջ շարժված զորքերին։ Ահա այս առաջին հաղթանակն էլ դարձավ կարմիր բանակի ծննդյան օրը։ 1922 թվականին այս օրը պաշտոնապես հայտարարվեց կարմիր բանակի օր, իսկ ավելի ուշ ԽՍՀՄ-ում ամեն տարի փետրվարի 23-ը նշվում էր որպես խորհրդային բանակի և ռազմատովային նվատորմի համազգային տոն, որն ուղեկցվում էր զորքերի հանդիսավոր շքերթներով ու հրավառությամբ։ Здравствуйте, товарищи! Поздравляю вас с славной годовщиной Великой Октябрьской социалистической революции! Մոսկվայում կարմիր հրապարակում մի հրավառություն եղել, տոնա եղել, ամեն ինչ եղել է մեր հանրապետությունների մայրաքաղաքներում, Երևանում և ամենուր եք։ Շատ լավ նշել ենք, շատ լավ նայել ենք բոլոր հաղորդումները այդ ամսի 22-ից մինչև այսօրվա դրությամբ անընդհատ ռազմական կինոներին նայեմ, մենք էլ հետաքրքիր նայեմ ենք։ Կան մոռանալի օրը, սովետական բանակի օրը շատ լավ օրը է, մեր բանակը շատ նվիրված բանակից։ Շատ հիրազանց է նշվամ, ուհետև զինվորականները որնա, դա կայլ ասել համաշխարհային նշանակություն էր, առաջ 15-16 ռեսուբլիկա էր, որին գոհոնակությամբ են ենթարկում բոլորը, բոլորն է ծառայում են տարբեր վայրերը։ Շատ լավ միջոցառումներ ձեռնարկում, հատկապես որ տարաձերտերի ունենան, ես շատ գոհեր եմ մնալ։ Հիշենք պատերազմի ժամանակ մեր գեներալներն ու մարշալները արին ամեն ինչ, ինչը որ անհնարին էր։
Խորհրդային բանակում ծառայելն այդ տարիներին համարվում էր խիզախություն, պատվի խնդիր ու հերոսանալու ճանապարհ։ Խորհրդային միության փլուզումից հետո տոնը վերանվանվեց հայրենիքի պաշտպանի օր և մնաց ռուսական օրացույցի կարմիր օրերի շարքում։ Նախկին խորհրդային հանրապետություններում մինչ օրս էլ տոնական ավանդույթ են վետերաններին պատվելը, հուշահամալիրներում ծաղիկներ դնելը, տոնական համերգների ու միջոցառումների կազմակերպումը և այլն։ Ռուսաստանի հետ միասին այսօր տոնում են Ուկրաինան, Բելարուսը, Ղրղստանը։ Հետխորհրդային տարիներին այս տոնը Հայաստանում գրեթե չի նշվում և շատերի հիշողության մեջ մնացել է որպես բանակում ծառայած տղամարդկանց տոն, որը կապվում է նաև մայիսի 9-ի հաղթանակի օրվա հետ։ Իսկ բանակի օր որպես այդպիսին հատկապես վերջին տարիներին նշվում է ազգային օրացույցային տոնը՝ հունվարի 28-ը։ Ամրապնդվող ավանդույթը իհարկե դրական երևույթ է մեզանում, սակայն հինը մոռացության մատնելն էլ ճիշտ չէ։ Ի վերջո թեև հայկական տոնացույցից փետրվարի 23-ը որպես տոն բացակայում է, գրեթե բոլոր ընտանիքներում խոսվել ու խոսվում են խորհրդային բանակում ծառայած մեր պապերի պատմություններն ու կարմիր բանակին տված հայազգի հերոսների քաջագործությունները։ Տարեսարի քչացող թվականակով անձիկ թերևս շարունակում են այցելել անհայտ զինվորի հուշահամալիր ու ծաղիկներ խոնարել հայրենիքի հայտնի ու անհայտ պաշտպանների հիշատակին։ Այժմ տեղեկատվական տեսանյութերի շարքից իմ գործընկերը շարունակում է ներկայացնել Վանաձորի թաղամասերի ձևավորման և անվանակոչման պատմությունը։ Հերթը դիմաց և բազում թաղամասերին է։ Դիմաց, արևին դիմաց, այսպես է առաջացել թաղամասի անվանումը։ Նախկինում Ղարաքելի Սայքարտեզի վրա այս տարածքում միայն վարելահողեր են եղել, նշում է Սամվել Խալացյանը։ Որպես արևահայաց, արևի դիմաց, այդպես մարդիկ այդ բարձունքը, այդ լանջը դիմաց էին անվանում։ 60-ական թվականների վերջից սկսվեց թաղամասի կառուցումը։ Առյուծի բաժինը կառուցվել է Գիշինտրեստի 4 վարչության կողմից։ Թաղամասի կառուցումը վստահվել է շինվարչության պետ Վրուջ Մանուկյանին։ Մենք շատ պարծանքով ասում ենք, որ Դիված թաղամասում այնքան բնակիչ կա, որքան Դիլիջան քաղաքում։ Այսինքն Վրուջ Մանուկյանը իր շինարար ընկերներով կառուցեց քաղաք քաղաքի մեջ։ Դիմացից հետո կառուցվեց բազում թաղամասը, ճարտարապետը գնունին էր։ Քանի որ թաղամասը գտնվում էր բարձունքում և քամիները շատ էին, ճարտարապետը բազում հետաքրքիր լուծումներ էր նախատեսել բազումի համար։ Նա բարձահարկ շենքերը շրջագծով ցանկանում էր, իդեպ կիսատ մնաց ցավոտ դա։ Կառուցել այնպես, որ հերույս դիտողում բերդի տպավորություն թողնա։ Այդ մտահղացմամբ թաղամասը պաշտպանված կլիներ քամիներից, այսօր էլ Գուգարքամայքից դիտերից բազում թաղամասը ամրոց է հիշեցնում, ցավոք ոչ ամբողջական, աշխատանքները կիսատ մնացին եկյաշարժի հետևանքով։ Վաչե Մատինյան, Արեն Ավագյան, Վանաձորյան օրեր։Այսքանը Վանաձորի այշապատվա անցուդարձից, իսկ օրվա թարմ լուրերով կհանդիպենք մոլորակի տաղավարում։ Ամենայն բարիք ձեզ, ցտեսություն։